նախաձեռնությունը որպես այդպեսին էությունը նորմալ է, լավ է, ուղղակի մենք պետք է այնպես անենք, որ այս նախաձեռնությունը իրականում դուրս գա եւ հասնի գործնական փուլ եւ առաջին հերթին ես առաջարկում եմ այս մասին մտածել, որ ընդհանրապես փակվեն զինվորական խանութները, այսինքն համազգեստ վաճառող կամ զինվորական ինչ-որ հագուստ վաճառող խանութներ, որովհետև դրանք դառնում են բանակում ոչ կարգապահական այդ պահվածքի առիթ, այսինքն ավելի լավերը կրում են այլ համազգեստ, միջինները այլ եւ այլն։ Բացի այդ ես ծնողներին եմ կոչանում, ոչ թե նախարարությանը, որ իրենք իրենց երեխաներին, իրենց որդիներին այդ սմարթֆոններ չտան եւ ուղարկեն ծառայության կամ ծառայության ընթացքում նոր սմարթֆոններ մատակարարել, որովհետեւ դա բխում է հենց իրենց որդիների անվտանգությունից։ Եվ ես գիտեմ, որ նման նախաձեռնություն կա, բայց մեկ անգամ էլ ճշտակնարկող նյութին չի վերաբերվում, մեր բանակի համազգեստը պետք է հնարավորինս շուտ փոխվի, դառնա ավելի լավը, դառնա ուրիշը, որը չհիշեցնի 44-օրյա պատերազմը։ Եվ վերջում ես խնդրում եմ, մենք հանրությանն ենք կոչանում, մենք օրինակ ծառայենք և հատկապես այս օրերին այստեղ իրար չմեղադրենք ինչ-որ հանցագործությունների, թշնամուն ծառայություն մատուցելու մեջ, մանավանդ լավ իմանալով, որ այն մարդը, որը քիչ առաջ խոսում էր, այս հայրենիքին նվիրված մարդ է և նման խնդիր չկա։ Շնորհակալություն։